Բարի լույս սիրելիներս։ Տեր Հայր, հարությունից հետո հավատացյալները, ովքեր որ պիտի ժառանգեն երկնքի արքայությունը, իրար ճանաչելու են, թե ոչ։ Սիրելիներս, Տիրոջ պայծառակերպության ժամանակ հայտնվեցին Մովսես եւ Եղիա մարգարեները։ Եվ Հիսուս հետ եղող առաքյալները նրանց ճանաչեցին, եւ Պետրոս առաքյալն ասաց. «Տեր, լավ է որ մենք այստեղ ենք։ 3 տաղավար պատրաստենք, մեկը քեզ, մեկը Մովսեսի, մյուսը Եղիայի համար»։ Ուրեմն Հիսուս հետ եղող առաքյալները, որ երբևէ չէին տեսել նրանց, ճանաչեցին։ Իսկ մեր երանելի վարդապետ Սարգիս Կունդն ասում է. վերջիններս հարության ժամանակ պիտի ճանաչեն առաջիններին։ Վերջիններս ասելով նա այստեղ նկատի ունի առաքյալներին եւ հետո նրանց, ովքեր առաքյալների քարոզչությամբ պիտի հավատային Քրիստոսին եւ հավիտենական կյանքին։ Իսկ առաջինները 5 կտականի մարգարեները, սուրբերը, նահապետներն ու դատավորներն, նրանք ովքեր որ ժառանգել են երկնքի արքայությունը, իրար պիտի ճանաչեն հարության ժամանակ։ Ամբողջ քրիստոնեական պատմության մեջ եղել են մարդիկ եւ այսօր էլ կան, ովքեր քարոզում են, որ ոչ ոք իրար չպիտի ճանաչի, բայց այդպիսի փաստ որովհետեւ արձանագրված չէ, այլ հակառակը Սուրբ գրքի մեջ ապացուցող կա, որ իրար պիտի ճանաչեն։ Երբ որ կարդում ենք Ղուկասի ավետարանը, մենք աղքատ Ղազարոս առակի մեջ տեսնում ենք, որ մեծահարուստը դժոխքում այրվելուց ճանաչեց հայր Աբրահամին եւ Ղազարոսին։ Եվ ոչ միայն նա ճանաչեց, այլև հայր Աբրահամը գիտեր թե մեծահարուստին, թե Ղազարոսի կյանքը եւ նաեւ գիտեր թե ինչպես է նրան կապել։ Դրա համար ասում է, եթե մեկն էլ գնա մեռաներից այնտեղ, քո եղբայրները դարձի չպիտի գան, որովհետեւ թե երկնքի, թե երկրի մարդիկ իրար պիտի տեսնեն ու ճանաչեն։ Պողոս առաքյալը Կորինթացին գրված իր նամակի մեջ ասում է. «Տիրոջ դատաստանի ժամանակ ես ձեր պարծանքը պիտի լինեմ, դուք էլ իմ պարծանքը պիտի լինեք»։ Եթե իրար չպիտի ճանաչեն, ապա ինչպես պետք է Կորինթոսի համայնքը եւ Պողոս առաքյալն իրար ճանաչեն երկնքի արքայության մեջ, որպեսզի իրար համար էլ պարծանք դառնան։ Դավիթ մարգարեն, երբ իր որդին մահացավ, ինչ պատասխանեց իր ծառաներին ասելով, որ ես պիտի գնամ որդուս մոտ, նա չի կարող վերադառնալ ինձ մոտ։ Եթե Դավիթ մարգարեն վստահ չլիներ, որ գնալ էր որդուն պիտի տեսնի, ապա ինչ տխրություն պիտի ունենար։ Կամ պատկերացնենք մենք, եթե մենք չիմանանք, որ մեր զավակները, ովքեր ննջել են, կամ մեր ծնողները, ովքեր ննջած են այսօր, մենք չպիտի իրենց տեսնենք, ապա ում համար ենք ապրում եւ ինչի համար ենք ապրում։ Մեկ կարևոր փաստ մենք պետք է արձանագրենք, որ Քրիստոսի եկեղեցին բաղկացած է երկու մասից՝ զինվորյալ եկեղեցի եւ հաղթանակած եկեղեցի։ Հաղթական եկեղեցու անդամ նրանք են, ովքեր այն հավատացյալները, այն սուրբերը, նահատակները, մարտիրոսները, ովքեր այս երկրավոր կյանքի ընթացքում պայքարել են մեղքի դեմ, հաղթել են եւ հաղթանակած մուտք են գործել երկնքի արքայություն եւ Տիրոջ հետ վայելում են երանությունը։ Զինվորյալ եկեղեցին այսօր մենք ենք, ովքեր ամեն օր պայքարում ենք մեղքի դեմ, որպեսզի կարողանանք հավիտենական կյանքը ժառանգել։ Երբ որ հարությունը լինի, հաղթանակած ինոր եկեղեցու անդամները իրար պիտի ճանաչեն։ Ինչ մեծ ցավ պիտի լիներ, եթե օրինակ Գրիգոր Լուսավորիչը մեզ չճանաչեր, կամ Պողոս եւ Պետրոս առաքյալները երկնքում իրար չճանաչեին։ Ապա մենք ինչու համար ենք նրանց բարեխոսությունը խնդրում, նրանց օգնությունը խնդրում, որովհետեւ նրանք գիտեն մեր պետքերը, կարիքները, մեր նեղությունները, հաջողությունները, մեր տկարություններն ու թերությունները եւ ամեն օր Աստծո առջեւ բարեխոսում են։ Երկրորդ նաև Հիսուս գիտի մեր բոլորին եւ հնարավորություն է տալիս, որպեսզի երկնքի եւ երկրի քրիստոնյաները միմյանց հետ հաղորդվեն աղոթքով եւ հարության հույսով։ Եվ երբ որ գա ժամը, մենք բոլորս իրար պիտի ճանաչենք եւ երանելի որ մենք բոլորս ընտանիքի բոլոր անդամներով հայտնվենք միևնույն տեղում։ Ոչ թե մեկը դրախտում լինի, մեկը դժոխքում, այլ բոլորս միասին Տիրոջ երանության մեջ լինենք եւ իրար ճանաչելով, ուրախանալով, որ այս երկրավոր կյանքի ընթացքում մենք կարողացել ենք մեղքի դեմ պայքարել, հաղթանակել եւ հիմա Տիրոջ ներկայության մեջ փառաբանում ենք ամենասուրբ երրորդությանը։